Տոհմի նշանակությունը մարդու կյանքում։ Վալերի և Լյուդմիլա Սինելնիկովի գրքից։ Մարդու կյանքում կարևոր և առանցքային նշանակություն ունեն հոր և մոր տոհմերը։ Ես այս տեսանյութը նվիրում եմ տոհմերին։ Շատերը չգիտեն, որ ամենամեծ և հզոր աջակցությունը մենք ստանում ենք մեր տոհմերից։ Բայց մեր տոհմերը կարող են և վնասել մեզ, երբ մենք վատ բաներ ենք անում։ Տոհմը կարող է նաև միացնել ինքնաոչնչացման մեխանիզմ։ Յուրաքանչյուր հոգի այս աշխարհ է գալիս տղամարդու և կնոջ միության շնորհիվ։ Երբևէ մտածել եք, թե ինչու եք ծնվել հենց այս ծնողների մոտ, հենց այդ տոհմում։ Ինչի համար եք եկել այս աշխարհ։ Ինչու կան ժառանգության հիվանդություններ։ Ինչու մի ընտանիքում ծնվում են միայն տղաներ, իսկ մյուսում աղջիկներ։ Իսկ ինչ որ մեկը ընդհանրապես հնարավորություն չունի շարունակելու տոհմը։ Վաղ թե ուշ մարդիկ այս և նմանատիպ այլ հարցեր իրենց շատ են տալիս, և դրանց պատասխանը կարելի է գտնել ուսումնասիրելով տոհմերի պատմությունը։ Այս հարցերը այսօր հատկապես սուր են հետաքրքրում մարդկանց, քանի որ շատերը ընտանիքներ են ստեղծում, բայց եթե երեխաները ծնվում են այդ ընտանիքներում, ապա նրանք ծնվում են մեծ դժվարություններով։ Պատասխանը տոհմի մեջ է։ Յուրաքանչյուր ընտանիք ունի իր պատմությունը և գաղտնիքները։ Եվ երբ դուք բացահայտում եք այդ գաղտնիքները, պարզ է դառնում, թե ինչ է կատարվում ձեր տոհմում։ Տոհմը կարող է ներկայացվել որպես ծով, իսկ այս տոհմի առանձին անդամներ գետերն են, որոնք լցվում են այդ ծովը։ Ինչ էներգիա, ինչ մաքրություն կունենա այդ ծովը, կախված է տոհմի յուրաքանչյուր անդամի ապրած կյանքով։ Մենք պետք է իմանանք, որ մեր կյանքի ամենամեծ աջակցությունը մենք ստանում ենք տոհմից։ Բայց տոհմը կարող է և խանգարել ձեզ վատ բաներ անել, քանի որ վատ գործողություններով դուք փչացնում եք տոհմի էներգետիկան։ Շատերի համար շատ դժվար է լինում, երբ իրենց վարքի պատճառով նրանք զրկվում են տոհմի օգնությունից։ Դրա համար էլ մարդկության թշնամիները փորձում են բաժանել երեխաներին և ծնողներին, երեխաներին և ավագ սերունդներին, այնուհետև տարբեր սերունդներին միմյանց դեմ հանում։ Եվ հետո երեխաներից մեծանում են անգրագետ, հնազանդ սերունդ, սպառողների սերունդ, ինչը տեղի է ունենում այսօր։ Տոհմը և տոհմական համակարգը ապահովում են հավերժական կյանք երկրի վրա, որտեղ յուրաքանչյուր նոր սերունդ փոխարինում է նախորդին։ Տոհմը մարդկանց ընդհանրություն է, որոնք կապված են արյան կապերով և ապրում են տարբեր ժամանակներում, անցյալում, ներկայում և ապագայում։ Տոհմում բոլոր անդամները կապված են արյան կապերով, ժառանգական հիշողությամբ, ավանդույթներով, վարվելակերպով։ Հենց տոհմն է օգնում մարդուն հասնել բարձր արդյունքների։ Տոհմը տիեզերքի աղբյուրն է, աստվածների հայրն է։ Տոհմը ոչնչացրեց բանտը և սերը հոսեց, լցվելով ամբողջ աշխարհը։ Ժողովուրդը նույնպես ունի տոհմական հիշողություն և վարքի կայուն մոդելներ։ Դա ժողովրդի մեջ ձևավորում է մշակույթ, ավանդույթ, ցեսեր, աշխարհընկալում, կյանքի փիլիսոփայություն և մայրենի լեզու։ Ինչպես տեսնում եք, տոհմը ժողովրդի հիմքն է, որոնցից կառուցվում է ժողովուրդ կոչված շենքը։ Ինչպիսին կլինի ժողովուրդը, կախված է տոհմի որակից, իսկ տոհմի որակը կախված է տոհմի յուրաքանչյուր անդամից։ Ինչպես տեսնում ենք, երբ ոմանք ասում են, որ ինձնից ոչինչ կախված չէ, դա ճիշտ չէ։ Տոհմի առողջությունը կապված է տոհմի յուրաքանչյուր անդամի առողջությունից և որակից։ Տոհմածառ։ Տոհմի ամենամեծ խորհրդանիշներից մեկը, որը խորապես գտնվում է յուրաքանչյուր մարդու ենթագիտակցության մեջ, տոհմածառի պատկերն է։ Տոհմածառը անձնավորում է երկնային և երկրային կապը։ Արմատները խորանում են գետնի մեջ, և մար երկիրը նրան տալիս է ուժ և սնուցում է։
X ճյուղերը ձգվում են դեպի երկինք, դեպի արև։ Ծառը ներկայացնում է սերունդների ժամանակների, անցյալի, ներկայի և ապագայի կապը։ Մենք 100%-ով բաղկացած ենք մեր տոհմի, մայրիկի և հայրիկի գենետիկ նյութից։ Եթե դուք հերքում եք կանացի կամ տղամարդկային սկզբունքը, ապա դուք կիսատ եք, դուք ոչինչ եք։ Եվ հասկանալը, որ նա ոչինչ է, մարդու մեջ ծնում է ագրեսիա։ Եվ ինքդ քեզ հասկանալու համար հարկավոր է զարգացնել ինչպես արական, այնպես էլ իգական սկզբունքը։ Տղամարդը կառուցում է նպատակային ռազմավարություն, իսկ կինը մարտավարությամբ նպատակը դարձնում է իրագործելի։ Պետք է հիշել սեփական տոհմերը, վերականգնել կապը սեփական տոհմերի հետ և էներգետիկայով փոխանակվել։ Կրկնեմ, որ մարդը իր կյանքում ամենամեծ աջակցությունը ստանում է հոր և մոր տոհմերից, և մենք կարող ենք տարբեր հարցերով դիմել մեր տոհմերին և տոհմի ղեկավարին։ Հաշվի առնելով տոհմերի մեծ նշանակությունը մեր կյանքում, մարդկության թշնամիները ներ են դնում երեխաների մեջ ծնողներին հակառակվելու մոտեցում, տատիկներից պապիկներից բաժանվելու քաղաքականություն և տարբեր սերունդներին կռվեցնում են իրար հետ։ Այսօրվա կրթությունը կառուցված է այնպես, որ այն ոչ միայն բաժանում է սերունդներին, այլև հակահարգանք և հակասեր է ներդնում նրանց մեջ, իսկ նոր սերունդը դարձնում են անգրագետ։ Իսկ մարդկանց կյանքում տոհմի դերի մասին գրեթե ոչ ոք ոչ մի բան չգիտի։ Մարդը երջանիկ, հաջողակ, առողջ է դառնում ի շնորհիվ իր տոհմերի նկատմամբ վերաբերմունքի։ Մայից հետո բոլոր վատ և լավ տեղեկությունները գրանցվում են տոհմում, ուստի կյանքում շատ կարևոր է դրական կարմա ձեռք բերել, որպեսզի տոհմը մնա ուժեղ, առողջ և մաքուր։ Ինչու հենց այս տոհմում։ Ինքներդ ձեզ տվել եք հարց. ինչու եմ ես ծնվել հենց այս ժամանակ, հենց այս երկրում, հենց այս ընտանիքում, այս ծնողների մոտ։ Ինչն է ինձ կապում նրանց հետ և իմ ամբողջ տոհմի հետ։ Դրանց պատասխանելու համար մենք կանդրադառնանք 5 գիտելիքներին կապված կարմայի օրենքի հետ։ Կարմա սանսկրիտից թարգմանաբար նշանակում է գործողություն, պատասխանատվություն, գործունեություն։ Սա համընդհանուր պատճառահետևանքային օրենքն է։ Այս օրենքի համաձայն մարդու բոլոր արդար կամ վատ գործողությունները որոշում են նրա ճակատագիրը։ Կարմայի օրենքը կապված է այնպիսի հասկացությունների հետ, ինչպիսիք են ռեինկարնացիան և սանսարան։ Ռեինկարնացիա նշանակում է հոգիների վերամարմնավորում կամ վերաբնակեցում։ Ըստ հին փիլիսոփայության, կենդանի էակի անմահ էությունը կրկին ու կրկին վերամարմնավորվում է մի մարմնից մյուսը։ Այս անմահ էությունը տարբեր ավանդույթներում կոչվում է տարբեր ձևերով. ատման, աստվածային կայծ, գերագույն կամ իրական ես։ Կարմայի օրենքով պայմանավորված ծննդյան և մահվան ցիկլը կոչվում է սանսարա։ Վերադառնանք այն հարցին, թե ինչու եմ ես ծնվել այս ընտանիքում։ Այս հարցին մենք կարող ենք տալ հետևյալ պատասխանը, քանի որ դա ունի պատճառ։ Ո՞րն է այդ պատճառը։ Մեր հոգին ունի աստվածային բնույթ։ Նա հավերժական է, անսահման, լցված լույսով և երայնությամբ։ Շատ անգամ մարմնավորվելով և նյութական ֆիզիկական մարմին ձեռք բերելով, մեր հոգին կատարել է տարբեր գործողություններ, մտածել, երազել, հարաբերությունների մեջ մտել տարբեր մարդկանց, այսինքն այլ հոգիների հետ, և այս գործունեության արդյունքում ձևավորվել է նրա հերթական ծննդյան պատճառները։ Շատ հաճախ պատահում է, որ առաջին անգամ չէ, որ հանդիպում ենք մեր հարազատների և մերձավորների շրջապատի հետ։ Եվ այս մարմնավորման մեջ մենք ստանում ենք ևս մեկ հնարավորություն փակելու հին պարտքերը և բարելավել մեր ճակատագիրը։ Վախեցեք ձեր ցանկություններից,
որովհետև մեր բոլոր ցանկությունները վաղ թե ուշ կատարվում են։ Մեր ներկան այսօր մեր անցյալի կարման է։ Այն, ինչի մասին ժամանակին երազել ենք, ստացել ենք այս մարմնավորման մեջ։ Հետևաբար, մեր այսօրվա երազանքները մեր ապագան են։ Այդ երազանքները ներգնում են պահեստ։ Իսկ հետո, երբ հասունանան անհրաժեշտ պայմանները, մարդը նորից կծնվի, արդեն նոր մարմնում։ Հետո նույն հարցը կտա. ինչու եմ ես ծնվել այս տոհմում։ Մարդը որպես կանոն զգում է ցանկություններ, ստեղծում է մտապատկերներ, պատկերացնում է իրեն ապագայում։ Իմաստունները ասում էին. վախեցեք ձեր ցանկություններից, որովհետև մեր բոլոր ցանկությունները վաղ թե ուշ կատարվում են։ Մեր ներկան այսօր մեր անցյալի կարման է։ Այն, ինչի մասին ժամանակին երազել ենք, ստացել ենք այս մարմնավորման մեջ։ Տոհմի ուժը։ Ինչ նշանակություն ունի ուժ բառը կապված տոհմի հետ։ Տոհմի ուժը հատուկ մեծություն է։ Այն միավորում է տոհմի բոլոր ներկայացուցիչների ունակությունները, տաղանդները, մտքերը, հույզերը ու զգացումները։ Տոհմային համակարգը մարդկանց միավորում է, որը ապրում է որոշակի կանոններով և օրենքներով։ Մի մարդու ուժը միանում է մյուսի ուժի, տաղանդների և էներգիայի հետ, արդյունքում ձևավորվում է տոհմի ուժի ընդհանուր դաշտը։ Ժառանգները կարող են ունենալ որոշակի ունակություններ, քանի որ նրանց նախնիներն արդեն հասել են արդյունքի այս ոլորտում։ Գիտնականները փորձ են արել մրջյունների հետ։ Նրանք պարզել են, որ եթե մրջյունների թիվը մոտ 100-ից պակաս է, ապա մրջյունները զբաղվում են ամեն ինչով, բայց ոչ մրջնաբունի կառուցմամբ։ Երբ նրանց թիվը հասնում է որոշակի քանակի, ապա մրջյունները ինչ-որ կերպ համակարգում են ջանքերը։ Նրանք ունենում են ռազմավարություն, միասին գործելու գիտելիք։ Նրանք գործում են որպես մեկ կենդանի օրգանիզմ, որտեղ մեկ անհատի կյանքը նշանակություն չունի։ Կարևոր է ամբողջ համայնքը։ Մեկ թռչունը չգիտի, թե ուր պետք է թռչի, եւ երկուսը եւ երեքը նույնպես չգիտեն։ Նրանք չգիտեն, թե ուր պետք է թռչել։ Բայց երբ որոշակի թվով թռչուններ են հավաքվում, նրանցից մեկը ստանում է տեղեկատվություն թռիչքի ամբողջ ուղու մասին, եւ նա դառնում է երամի առաջնորդ։ Նախկինում գիտնականները կարծում էին, որ փորձառու թռչունը դառնում է առաջնորդ, եւ մեկ անգամ չէ, որ թռչել է այս ճանապարհով եւ հիշել է այն։ Բայց պարզվեց, որ երիտասարդ թռչունը, որը դեռ նման փորձ չունի, կարող է դառնալ առաջնորդ, բայց այնուամենայնիվ նա հիանալի գիտի ճանապարհը եւ դրանով առաջնորդում է ամբողջ երամը։ Փաստը այն է, որ մարդը նույնպես սոցիալական էակ է, եւ մարդիկ ապրում են համայնքներում։ Եվ հենց միասին ապրելն ու միմյանց հետ շփվելն է, որ օգնում է մեզ տեղեկատվություն ստանալ մեր նպատակի մասին եւ ցույց տալ մեր տաղանդները։ Եթե յուրաքանչյուրս ինքնուրույն լինենք, ապա մենք միայն անհատական գործունեությամբ կզբաղվենք մեզ համար եւ չենք ստանա այն տեղեկատվությունը, այն գիտելիքները, որոնք կուտակվել են մեր տոհմում շատ հազարամյակների ընթացքում։ Մենք չենք գիտակցի մեր նպատակը եւ չենք հասկանա, թե իրականում ինչ պետք է անել լիարժեք կյանքի համար։ Գոյություն ունի այնպիսի հասկացություն, ինչպիսին էգրեգորն է կամ կոլեկտիվ անգիտակցականը։ Էգրեգորները կարող են լինել ընտանեկան, խմբային, կրոնային եւ այլն։ Լիարժեք կյանքի համար անհրաժեշտ է ներդաշնակ փոխհարաբերություններ բոլոր էգրեգորների հետ։ Բայց մեզ համար ամենամոտը ընտանիքի եւ տոհմի էգրեգորն է, որը ձևավորվել է հազարավոր տարիներ մեր նախնիների մտքերով, ձգտումներով, ցանկություններով, նպատակներով եւ գործողություններով։ Պատկերացնում եք, թե ինչ հսկայական տեղեկատվական դաշտում են գտնվում։ Մեր հարազատներից ոմանք ապրում են ֆիզիկական աշխարհում, մյուսները նուրբ աշխարհում։ Այլ կերպ ասած, գոյություն ունեն
կյանքի դաշտային ձևով, կամ ապրում են մեր հիշողության մեջ, մեր անգիտակից վիճակում։ Կյանքում շատ իրադարձություններ կանխորոշված են տոհմային սցենարով, բայց սա ընդամենը սցենար է, եւ մենք կարող ենք ստեղծել մեր նոր սցենարը, որի համար արդեն պատասխանատու կլինենք։ Ընտրությունը մերն է։ Մենք կարող ենք փոխել տոհմի ծրագրերը եւ տոհմական սցենարը, բարելավելով այն։ Տոհմի ընդունում։ Հիմնական հասկացություններին ծանոթանալուց հետո մենք կարող ենք անցնել անմիջական աշխատանքի տոհմի հետ։ Ձեր կյանքը բարելավելու, ընտանիքում հարաբերությունները ներդաշնակացնելու, ձեր եւ ձեր սերունդների համար բարենպաստ ապագա ստեղծելու համար անհրաժեշտ է։ Առաջին քայլը տվյալ տոհմի համակարգում ձեր ծնունդն ընդունելն է։ Պատկերացրեք ձեր ծնողներին, տատիկներին եւ պապիկներին, նախատատիկներին եւ նախապապիկներին, ձեր ամբողջ տոհմին եւ մտքում ասեք հետեւյալը. Ես իմ սրտում սիրով ընդունում եմ իմ ծնունդը իմ տոհմերում։ Իմ տոհմերը լավագույնն են իմ զարգացման համար։ Իմ հայրիկն ու մայրիկը լավագույնն են, իսկ ես լավագույն երեխան եմ։ Հաջորդ տեսանյութում ես կշարունակեմ խոսել տոհմերի մասին, ինչ ծրագրեր կարող են լինել տոհմում, եւ ինչպես մաքրել մեր տոհմերը։